კანდიდატის სტატუსის მოპოვებას Տեկնացու առաջադրելու իրավունքը միանշանակ պահանջվում է M անդամ 27 երկրների միաձայն համաձայնությունը։ Դրանից հետո երկիրը ներգրավված է անդամակցության գործընթացում, ապա ժամանակն է սկսել անդամակցության բանակցությունները։ Բանակցային գործընթացի փաստումն արդեն իսկ ընթանում է այսպես կոչված Կոպենհագենի անդամակցության չափանիշների 35-րդ գլխով, մինչև այն բացելակը պահանջվի մոտ 2-3 տարի կամ ավելի։ Նրանց դրան հրաժեշտ է 27 անդամ երկրների համաձայնությունը։ Համաձայնության դեպքում սկսվում է անդամակցության բանակցային գործընթացը։ Reps.